Հրա պարակում է սամանալը կանդահատանի որոշումը։ Հանուն Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության սամանադրական դատարանը կազմով Դիլանյանի, Թովմասյանի, Թունյանի, Խաչատրյանի, Խունդկարյանի, Շաթիրյանի, Պետրոսյանի, Վաղարշյանի մասնակցությամբ գրավոր ընթացակարգի շրջանակներում դիմող Ռոբերտ Քոչյանի ներկայացուցիչ Փաստաբան Վարդևանյանի, դիմող Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասիան դատարանի, գործով որպես պատասխանող կողմ ներգրաված Ազգային ժողովի ներկայացուցիչ, Ազգային ժողովի աշխատակազմի իրավական ապահովման և սպասարկման բաժնի պետ Մովսիսյանի, դրամբաց նիստում գրավոր ընթացակարգով քննելով Ռոբերտ Քոչյանի և Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասիան դատարանի դիմումների հիման վրա, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրության համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործը որոշեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը ճանաչել սահմանադրության 78 և 79-րդ հոդվածներին հակասող և ամբողջ։ Սահմանադրության 173-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն ծույլ որոշումը վերջնական է և ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Նիստայտում է, ներողություն, ծույլ գործող դատավոր Խունդկարյանը հատուկ կարծիք ունի որոշման պատճառաբանական մասի վերաբերյալ։ Նիստայտում է փակված է, ստեսում է։